Արգելի հյուրեր, ուսակիցներ։ Շնորհավորում եմ բոլորիս, ինձ համար արդեն կրկնակի տոնի արդիվ։ Ձեզանից շատերը, հազարները կարող էին լինել իմ այս ելույթի հեղինակը։ Ես այն ակտիվ երիտասարդներից եմ, ով 2018-ի ապրիլին լավատեսորեն, հավատով և գիտակցաբար միացավ հեղափոխությանը և դարձավ հազարավորներից մեկը։ Անցել է արդեն 2.5 տարի, ու չնայած բազում հիասթափություններից, դժգոհություններից և վերապահումներից, մեկ վայրկյանից չեմ ափսոսում, որ այդ համաժողովրդական տոնի վերածված հեղափոխությանն իմ փոքրիկ, բայց կարևոր դերակատարումն եմ ունեցել։ Այդ օրերին ստացած ադրենալինը, որ նա կնթարթորեն կրկնապատկում էր ամեն մի նոր խոչընդոտի բախվելիս, ավելի մեծ ուժ էր պարգևում մեզ։ Մինչ օրս ամեն մի դրվակ աչքերիս առջև է, և հեղափոխական հարթակից ամեն մի տրված խոստում գանված է մնում իմ մտքում։ Այսօրվա պես հիշում եմ կյանքի գնով պայքարող այն երասկոտ դեռահաս պատանիների ու երիտասարդների վարվրուն հայացքները, ովքեր անտեսելով ուսուցիչների, դասախոսների ու ծնողների հորդորները, գալիս ու տնից մեկ զույգ ավել թրծրած շորերի, պայուսակների վրա հարմարվելով պարկում էին մեքենաների տակ, սոված ու ծարավ ժամերով պարալիզացնելով մայրաքաղաքի բանուկ փողոցները։ Մենք անկարող ենք չհիշել, նույնիսկ իրավունք չունենք մոռանալ մեր երկրի շարժիչ ուժի, ձեր նվիրումն ու ներդրումը հեղափոխության։ Այո, շատերը եք այսօր անհամաձայն գործադրած շատ քայլերի և անգործության հետևանքով բազում բացթողումների հետ, շատերի դերազանքն է անկատար մնացել, բայց իմ նման ձեզ համարելով երկամյա վաղեմության իրադարձությունների մասնիկը դեռևս սատարում եք հեղափոխությանը։ Լինելով բազում անարդարությունների անմիջապես կրողն ու հասցեատերը, բայց միևնույն ժամանակ լինելով այդ կարևոր իրադարձությունների մասնակիցը, ես էլ ձերպես անհաշտ եմ այսօրվա անկատար ու անհաջող իրողության հետ։ Ես էլ այսօր իմ երկրի ապագան տեսնում եմ միայն կամքից ուժեղ, վճռականություն ցուցաբերող, երբեք որևէ մեկի կամակատարը չդարձող ուժի կողքին։ Ինձ ճանաչողները շատ լավ գիտեն, որ ես իմ քայլերում երբեք չեմ առաջնորդվել որևէ այլ շահով, քան պետության, քան պետական համակարգի առողջացման և հանուն հանրապետության։ Հենց այս մղումներով ու հավատով եմ ամիսներ առաջ միացել և մասնակցել հանուն հանրապետության քաղաքական նախաձեռնության ստեղծմանը, իսկ այսօր արդեն պատիվ ունեմ համանուն քաղաքական կուսակցության հիմնադիր անդամներից մեկը լինելու։ Այո, մենք մեր առած գործը կիսատ չենք թողնելու, մենք մեր հեղափոխությանը տեր ենք լինելու, մենք մեր բաժին պատասխանատվությունից չենք խուսափելու։ Այսուհետ մենք ապրելու և գործելու ենք հանուն հանրապետությանը։